Շնորհակալ եմ, Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի փոխնախագահ, հարգելի պատգամավորներ։ Նախ թույլ տվեք առողջություն մաղթել կորոնավիրուսով վարակված մեր բոլոր պատգամավորներին եւ մեր բոլոր քաղաքացիներին, եւ ես ավելի շատ կխոսեմ ոչ թե 19 թվականի կատարողականի թվային ցուցանիշների մասին, որովհետեւ արդեն բազմիցս այդ թեմաներով խոսել եմ, այլ կխոսեմ ավելի հրատապ, այդ թվում բարձրացված հարցերի մասին։ Սկսեմ ժողովրդավարությունից։ Ընդամենը մեկ ամիս առաջ ամենահեղինակավոր միջազգային կազմակերպությունը, որը հետևում է ազատությունների իրավիճակին, արձանագրեց, որ իր զեկույցների պատմության ընթացքում, ողջ պատմության ընթացքում գոյություն ունեցած այդ զեկույցի, Հայաստանը արձանագրել է երկարմյա ամենաբարձր առաջընթացը ժողովրդավարության, մարդու իրավունքների, խոսքի ազատության ոլորտում։ Եվ ընդհանրապես սա ամբողջ աշխարհի բոլոր կազմակերպությունների արձանագրումն է։ Մեզ այսօր խոսում են խոսքի ազատության սահմանափակումներից։ Ցույց տվեք Երրորդ հանրապետության պատմության մեջ մի իրավիճակ, երբ առնվազն 3-4, եթե ոչ 4-5, եթե ոչ 6-7 հեռուստաալիք կամ հեռուստաալիքով առավոտից իրիկուն, ինչքան կներեք արտահայտության, քաղաքական դիակ կա, գարշահոտություն է տարածում երկրով մեկ։ Դուք խոսում եք կոնկրետ դեպքի մասին, ես բնականաբար կոնկրետ դեպքերով չեմ կարող գոնե այս պահին պարզաբանում տալ, եթե կարիք կլինի առաջիկա հարց ու պատասխանի կամ ենթադրում եմ մարմինները կտան պարզաբանումներ, բայց դուք անուն տվեցիք եւ գիտեք, այդ ձեր ելույթի ընթացքում ես մտքով գնացի 1999 թվականի հոկտեմբերի 27։ Գուցե ասոցիացիաները սխալ են, գուցե դետալներով անձանց աշխատանքի վայրի հետ կապված սխալվեմ, բայց 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ոչ անհայտ կուսակցությանը պատկանող ոչ անհայտ թերթի վերջին էջում, որտեղ, եթե չեմ սխալվում, աշխատում էր ձեր հիշատակած անձը կամ գուցե չէր աշխատում, էական չի, ձեր ելույթով ուղղակի ես հիշեցի։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ոչ անհայտ կուսակցությանը պատկանող ոչ անհայտ թերթի վերջին համարում տպագրվել էր Հանրապետության հրապարակի նկարը եւ այդ հրապարակի կենտրոնում դիակ, մարդկային դիակ, 1999 թվականի հոկտեմբերի 27-ին։ Եվ մինչև հիմա էլ առեղծված է, թե այդ ինչպես հենց այդ օրը, հենց այդ նկարը, կարծեմ կար նույնիսկ մակագրություն համապատասխան, լույս տեսավ այդ թերթում։ Գիտեք, այսօր եկեք նայենք, եկեք այլ կերպ տեսակետից նայենք։ Եկեք ինչպես ենք Հայաստանում խոսքի ազատության ինչ մակարդակ կա եւ խոսքի ազատությունը ինչպես է օգտագործվում։ Այսօր առավոտ ես կառավարության նիստում առիթ ունեցա հիշատակել։ Արտակարգ դրության պայմաններում, երբ որ կորոնավիրուսի հետ կապված խոսքի ազատության սահմանափակումներ էին մտցել, ձեր քննադատությանը, մարդու իրավունքների պաշտպանի հորդորներին, նաև այլ հորդորների մենք ականջալուր լինելով եւ նաև ելնելով այն կախավարկածից, ասելով լավ, ի վերջո սա իսկապես համազգային հարց է, սա կառավարություն, ընդդիմություն հարց չի։ Հանեցինք խոսքի ազատության սահմանափակումները կորոնավիրուսի հետ կապված։ Եվ տեսեք, թե ինչ սկսեց դրանից հետո։ Եվ այսօրվա իրավիճակի կարևորագույն պատճառներից մեկը հենց դա է, հենց կառավարության կայացած, այ որ ասում են սխալ, ինչ եք արել սխալ, այ էդ ենք արել սխալ, ձեր հորդորներով, Նաև ժողովրդավարական կառույցների հորդորներով, որ հանեք, որ ամենամեծ մարդկանց այսօր այդ մամուլը, այդ մամուլի ազատությունը, այդ սոցիալական ցանցերի ազատությունը, որից մենք չենք պատրաստվում հրաժարվել, բայց մենք չենք հրաժարվում բարձրաձայնել այդ մասին։ Մարդկանց մղում են մահվան։ Ընդ որում մարդկանց մղում են մահվան այդ իմ ասած գարշահոտությունը տարածող ուժերի ֆինանսավորմամբ, որովհետև այդ գարշահոտությունը տարածող ուժերը համարում են, որ ինչքան շատ մարդ վարակվի Հայաստանում կորոնավիրուսով, ինչքան շատ մարդ մահանա, այնքան իրենք ավելի բարձր հնարավորություն կունենան խոսալու։ Խոսում են թերթերի մասին։ Այո, ասել ենք եւ ասում ենք։ Հայաստանի Հանրապետությունում կուսակցությունները, լրատվամիջոցները, հասարակական կազմակերպությունները պետք է լինեն 100%-ով թափանցիկ, որ այդ ձեր ասած նախկին նախագահ կոչվածները իրենց թալանած փողերով չբերեն, ֆինանսավորեն ֆեյքերի դասակներ, գումարտակներ եւ այլ լրատվամիջոցների Հայաստանի նկատմամբ հիբրիդային, Հայաստանի ժողովրդի նկատմամբ հիբրիդային պատերազմ մղելու համար։ Մենք այդ թվում հասարակական կազմակերպություն, այդ չհասկացա, ինչի՞ պետք է կառավարությունը լինի 100% թափանցիկ, իսկ մյուսները պետք է չլինեն, այդ որտեղ է գրված։ Այստեղ էս ամբիոնից խոսում են ֆեյքերի մասին, ֆեյքերի չգիտեմ ինչի մասին, այն մարդիկ, ովքեր աշխատավարձերով, գումարտակներ, դասակներ, 3500 ֆեյք ունեն իրանց տիրապետության տակ, որը ղեկավարում է ազգային ժողովի պատգամավորի կողմից։ Այդ ով ասել է, որ ժողովրդավարությունը մեզնից եք պաշտպանում։ Ոչ, մենք պետք է ժողովրդավարությունը պաշտպանենք ոմանցից, որովհետև ժողովրդավարությունը ամենաթողություն չի։ Ժողովրդավարությունը պատգամավորների ղազագիր գրել տվող կուսակցությունների հույսին չի կարող մնալ։ Այդ ասում եք քաղաքական հետապնդում։ Այդ տեսել ենք 30 տարի քաղաքական հետապնդում։ Այդ որտեղ եք տեսել, որ քաղաքական հետապնդման զոհին դատարանը հրաժարվի կալանք տա։ Բա այդ մեզ ինչի՞ չէին հրաժարվում կալանք տալ։ Բա ասեն չէ, չենք կալանավորում։ Վզները կոլորեին 5 րոպե, սեղանի տակից դուրս չէին գալիս։ Առավոտից իրիկու ճամարտակում եք հակակշիռների եւ փոխզսպումների մասին։ Ինչ ասում են հակակշիռ եւ փոխզսպում։ Հակակշիռ եւ փոխզսպումը 4 ակնանի տրակտոր է, թե ծանիվ է։ Բայց այդտեղ կա ուրիշ պրոբլեմ։ Պետք է հասկանանք այդ դատավորներն ովքեր են։ Էլի եմ ասում, այո, մենք ապօրինի ազդեցություններից հրաժարվում ենք դատական համակարգի նկատմամբ։ Բայց դա նշանակում է, որ այդ հին ազդեցության համակարգերը պետք է շարունակեն գործել։ Ոչ, չեն գործելու, թող դրսևորվեն։ Թող դրսևորվեն եւ ցույց տանք, թե ով ով է։ Եվ գնալու ենք, այո, բարեփոխ մենք էլի ասելու ենք, բաղ ինչի միջև հիմա դատարանների հարցը լուծված չի։ Լուծված չի մի պարզ պատճառով, մենք չենք ունեցել, ուզեցել եւ չենք ուզում խամաճիկային հին համակարգը փոխարինել խամաճիկային նոր համակարգով։ Մենք ուզում ենք, որ երկրում լինի իրական անկախ դատարան։ Այն դատավորը, որ իր համոզմունքով եւ խղճով եւ առանց կողմնակի ազդեցությունների եւ առանց հին կոռուպցիոն կապերի եւ առանց հին կոռուպցիոն նոստալգիայի կկայացնի որոշում, այդ դատավորը մեր գլխի վրա տեղ ունի։ Այս դատավորը այս երկրի, այս պետության հենասյունն է եւ մենք ամեն ինչ անելու ենք այդ մարդկանց պաշտպանելու համար եւ մենք ամեն ինչ անելու ենք այն մյուսներին դուրս շպրտելու համար դատական համակարգից։ Եվ ոչ մի բան մեզ չի կանգնեցնի։ Եվ իմիջիայլոց ասեմ, ձեր վկայակոչած դատական ակտում դատարանը առնվազն հիմնավոր կասկածը հաստատել է, որ կա հիմնավոր կասկած։ Եվ էլ չեմ ասում, ես զարմանում եմ։ Այսօր խոսում եք, ասում եք քաղաքական ուժը բոյկոտել է իշխանությունը, չի մտածում։ Քաղաքական ուժը իմ գնահատմամբ ինքնա ոչնչացվել է, որովհետև այս ամբիոնից, երբ որ լուրջ դեմքով ասվում է, մի բան հերքվում է, մի բան, որ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները գիտեն, բոլորը գիտեն առանց բացառության, առանց բացառության։ Այսինքն նորություն է, որ Հայաստանում կան քաղաքական ուժեր, որ ընտրակաշառք են բաժանել, եւ նորություն է, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ընտրակաշառքով է ընտրվել։ Նորություն է որևէ մեկի համար։ Եվ երբ որ կանգնում ես ամբիոնից, այս ամբիոնից, ասում ես մի բան, որը բոլորը գիտեն, որ այդպես չի, դա նշանակում է ինքնաոչնչացում։ Իրանք այսօր այստեղ չեն ոչ թե նրա համար, որ հետապնդվում են, այլ իրանք այսօր այստեղ չեն, որ չկան այլևս։ Չկան այլևս, որովհետև ժողովրդի աչքերի մեջ նայող եւ սուտ խոսող քաղաքական ուժը Հայաստանում քաղաքական գործունեություն չի ծավալելու։ Չի ծավալելու, չի կարելի ժողովրդին ձեռ առնել։ Եվ ասեմ, ովքեր ճշմարտությունից դուրս են խոսում, նրանք էլ չեն կարողանալու։ Այո, այսօր տեղի է ունենում ամենամեծ բարեփոխումը Հայաստանում։ Քաղաքական դաշտի բարեփոխում է տեղի ունենում։ Եվ նրանք, ովքեր կուլիսներից, մարիոնետների նման կառավարվել են, այլևս Հայաստանի քաղաքական դաշտում տեղ չեն ունենալու։ Եվ նրանք, ովքեր կուլիսներից, մարիոնետների են կառավարել, նրանք այս քաղաքական դաշտում տեղ չեն ունենալու։ Եվ այո, թույլ տվեք կանխատեսել։ Հաջորդ խորհրդարանական ընտրություններում, հաջորդ խորհրդարանում տեղ են ունենալու միայն ու միայն այնպիսի քաղաքական ուժեր, որոնք աներկբայորեն պաշտպանում են 2018 թվականի ոչ բռնի թավշյա հեղափոխության, ժողովրդական հեղափոխության արժեքները։ Սա չի նշանակում, որ լինելու է, այսօր այդ ուժերից էլ կան, որ մեզ քննադատում են։ Ամենամեծ քննադատելու տեղը իրանք ունեն։ Եվ ամենաշատը իրանց քննադատությունից ենք մենք նեղվում։ Չենք նեղանում, նեղվում ենք։ Որտեւ նրանք քննադատում են, լավ են անում, որ քննադատում են։ Ապագան իրանցն է։ Այսօր շատ է խոսվում նրա մասին, ով է ապագա իշխանությունը, ով է ապագա ընդդիմությունը։ Ապագա իշխանությունն էլ, ընդդիմությունն էլ, այս դահլիճի 100% այն ուժերն են, ովքեր կանգնել են եւ ժողովրդին վերադարձրել են իշխանության։ Դրանից դուրս որևէ մեկը այս խորհրդարանում տեղ չի ունենալու։ Որևէ մեկը այս խորհրդարանում տեղ չի ունենալու։ Եվ ես սա ասում եմ ոչ թե որպես վարչապետ, ես ասում եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Եվ ինձ իրավունք եմ վերապահում ասել, ես առնվազն մյուսներից մի քիչ ավելի լավ եմ ճանաչում մեր ժողովրդին։ Որովհետև մենք մի քիչ ավելի լավ ենք ճանաչում մեր ժողովրդին մյուսների համեմատ։ Եթե այդպես չլիներ, մենք չէինք կարողանա այսօր այս կազմով գտնվել այստեղ։ Որովհետև այն բոլորը, երբ որ մտածում են, որ ժողովրդին կոտրել են, վերջնականապես խաբել են, ժողովրդի պայքարի ապրելու կամքը կոտրել են, այդ մարդիկ սխալվեցին եւ հրապարակային խոստովանեցին այդ սխալները։ Հիմա էլ, այո, կորոնավիրուսը երկնային մանանայի նման թափվել է նրանց գլխին։ Նրանց թվում է, որ այս ինչ լավ էր այս կորոնավիրուսը, վերջապես մենք վերակենդանանալու, ասենք բացիլը, քաղաքական բացիլը վերակենդանանալու շանս է ստացել, իրանց թվում է։ Եվ հիմա եկել են սովերից են խոսում, սոցիալական բունտերից են խոսում, այ ժողովուրդ ջան, ախր այդ սոցիալական բունտից որ խոսում եք, այդ սոցիալական բունտից դուք վախեցեք, որովհետև սոցիալական բունտը որ եղավ, մենք ինչ ունենք, որ սոցիալական բունտի զոհ է դառնալու, առաջին հերթին ձեր ապօրինի կառուցած դղյակները, ձեր Բենտլիներն է դառնալու սոցիալական բունտի զոհ։ Ուզում եք սոցիալական բունտ, հրահարեք սոցիալական բունտ, Տենանք այդ սոցիալական բունտի արդյունքում դուք որտեղ եք հայտնվելու եւ ինչ դիրքով, որ շատ կարեւոր է։ Այսօր խոսում են, ասում են, ընդդիմությանը ճնշում են եւ բանը, հանրահավաքները արգելում են։ Մի նրբություն չեն բան արել, արձանագրել։ Այդ մեր հանրահավաքներն էլ են արգելված նույն տրամաբանությամբ։ Հենց տեսանք ձեր արած հանրահավաքը։ 0.5 միլիոն դոլար ծախսում եք, 200 հոգի մարդ եք կարում հավաքեք։ Կեսին է սպառնալով եւ այլն, եւ գալիս եք առանց դիմակների կանգնում եք, ասում եք, չկա կորոնավիրուս։ Հիմա թևածում է, հիմա էլ պետք է ասեն իշխանությունը կորոնավիրուսը գցել է ընդդիմության ջանը, որ հիվանդանան, չկարենան իշխանափոխություն անեն։ Հիմա էլ ամաչում են ասեն, որ կորոնավիրուսով բան են արել, հիվանդացել են ու հերթով հիվանդանում են։ Այ այդ ակցիայի մասնակիցները, որոնց մենք արգելված է։ Բայց հանրահավաք կանենք, ես կան, բա որ մենք արինք հանրահավաք։ Այդ դուք մեկ ձեկ եք հանրահավաքով եք վախեցնում։ Դուք եկեք մեզ փողով վախեցրեք։ Դուք եկեք վախեցրեք մեզ թալենելու ձեր կարողությամբ։ Դուք եկեք մեզ վախեցրեք ձեր կրթական ցենզով։ Այդ վախենալու բանը իրոք դուք եկել եք մեզ հանրահավաքով վախեցնում եք։ Այ քեզ բան։ Այստեղ են ասեք կանգնեցրեք ինքնաթիռը, իջնող կա։ Քրեական գործերի մասին։ Հիմա էլ ասում են, բա եթե այդ խուզարկությունը եղել է փետրվարին, բա ինչի՞ մինչև հիմա պատշաճ քննություն չի արել։ Բա ես էլ եմ այդ ասում։ Ո՞վ ասում, որ այդ հարցը դուք եք տալիս, այդ հարցը ես եմ տալիս առաջին հերթին։ Եվ այդ հարցը պետք է պարզաբանվի։ Եվ այդ հարցը պարզաբանվել է, եւ այդ հարցի պարզաբանման արդյունքում է, որ նաեւ կայացվել են կոնկրետ որոշումներ։ Բայց ես այդ տարի ու կես ասում եմ, իրավապահ համակարգը պատշաճ ձևով չի քննում կոռուպցիոն եւ հարակից գործերը։ Բայց դրա մասին ենք ասում։ Քիչ հասկացա, կաշառքներ բաժանեն, երկրի կեսը սեփականաշնորհեն։ Այն մեկն էլ մի հոգի եկա այն մեկի ընտանիքից, ասում է, ես եմ բանը, տղամարդը կուխնու սեղանի տակից դուրս չեմ գալիս։ Մի հատ էլ ուրիշներին խորհուրդ է տալիս, ասում է, դուրս եկեք Facebook-ից եւ հաղորդակցվեք իրականության հետ։ Այ դու հələ կուխնուց դուրս արի, նոր ուրիշներին Facebook-ից դուրս գալու խորհուրդ տուր։ Բայց ես ուզում եմ այնուամենայնիվ վերադառնալ չկատարվածին, չկատարվածին։ Այն միջայլոց կապիտալ ծախսերի մասին, որ խոսում եք, ինձ թվում է, թե ես եմ խոսում։ Որովհետև կներեք, չնեղանաք էլի հանկարծ, բայց դուք սկսել եք այդ կապիտալ ծախսերի մասին այդ հարցադրումներով խոսել այն մի քանի իմ վարած խորհրդակցությունից եւ իմ հրապարակային ելույթներից հետո, երբ որ ես ճշգրիտ այդ նույն բանը ասել եմ։ Հա, ճիշտ եք ասում, բայց այդ նույն կապիտալ ծախսերի, եթե այդ ուղղությամբ ենք գնում, բա այդ բանի բանկային երաշխիքի մասին ինչի եք անընդհատ խոսում, ժողովուրդ ջան։ Որովհետև դա ամենակարևոր գործոններից է, որ մենք չենք կարողանում կապիտալ ծախսերի որակը բարձրացնել եւ կատարողականը բարձրացնել։ Որովհետև գալիս են, մրցույթ են հաղթում, մի միլիոնանոց գործը գալիս են 30 հազարով հաղթում են, հետո չեն անում, հետո անում են անորակ։ Չենք ընդունում այդ գործը, որը գալիս է որակով անորակ գործը ինչի պիտի ընդունենք, որը գալիս է կատարման դեմը գրվում է 0։ Բայց ես այնուամենայնիվ ուզում եմ վերադառնամ 2019-ի բյուջեի ամենաչկատարվածի, ամենաչկատարվածի։ Դա կոռուպցիոն գումարների վերադարձն է։ Եվ ընդ որում առաջին հերթին անվտանգության ոլորտի հետ առնչություն ունի, որովհետև ես նախընտրական շրջանում ասել եմ, որ առաջիկա տարիներին մենք պետք է 1.5-2 միլիարդ դոլար ի վիճակի լինենք դնել զինված ուժերի եւ մեր անվտանգության բարձրացման վրա, եւ այդ գումարները պետք է գոյանան կոռումպացված, գողացված գումարների վերադարձից։ Այս ամեն ինչի մեջ ուրիշ բան մի փնտրեք։ Այս ամեն ինչի հիմքը եւ անկյունաքարը սա է։ Կոռուպցիոն համակարգը ամենաշատը սիրում է փողը եւ իրանք չեն ուզում իրանց փողից հրաժարվել։ Ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենք է ընդունվել, որը շուտով կսկսի կիրառվել։ Կոռուպցիոն գործերով հսկայական հաջողություններ կան փաստական մասով, բայց ունենք նաև իրավական բնույթի պրոբլեմներ, որոնք հիմա պիտի փորձենք լուծել, դա օրենսդրական է, դա նախադեպային է։ Իմիջիայլոց ասեմ, այդ պրոբլեմները մինչև հիմա գոյություն ունեն, օրինակ փողերի լվացման հոդվածի հետ կապված, մինչև հիմա գոյություն ունեն Եվրամիությունում, ամբողջ աշխարհում։ Եվ հիմա դատական պրակտիկա է փոխվում ամբողջ աշխարհում, որ เป զի այս ուղղություններով գործերը հնարավորինս առաջ գնան։ Եվ նրանք հիմա ինչ են անում։ Ձևը գտել են։ Ուզում են մեզ ներքաշել մի հատ անիմաստ խոսակցության մեջ։ Մենք ասում ենք, օրինակ, Ձորահեկը գողացել եք, Սերժ Սարգսյանի ընտանիք։ Սպայկա ընկերությունով մաքսանենգություն եք արել, Սերժ Սարգսյանի ընտանիք։ Հիլտոն հյուրանոցը ձերն է, Օպերա Սյուիտ հյուրանոցը ձերն է։ Հայաստանի լրատվական դաշտը սեփականատերերից ըստ էության զոռով խլել եք, Արմենիա հեռուստաընկերություն, Շանթ հեռուստաընկերություն, այլ հեռուստաընկերություններ։ Մենք ասում ենք, որ ընտրությունների կեղծման համակարգ է գոյություն ունեցել, որը Սերժ Սարգսյանի ընտանիքն է ղեկավարել։ Սկսած սոցիոլոգիական հարցումներից, վերջացրած էգզիտ փուլերով, վերջացրած կոնկրետ ընտրական տեղամասերում ընտրական միջադեպեր բեմադրելով, այդ որ մենք ընդդիմադիր լրագրող վազում են, ասում են, «Էս ինչ տեղամասում ընտրակեղծիք կա», Հայաստանի բոլոր լրագրողներն ու դիտորդները վազում էին այդտեղ։ Դա Սերժ Սարգսյանի ընտանիքից մշակված ծրագիր եւ պլան ա եղել, որ բոլորին կենտրոնացնեն, ենթադրենք 1-04 տեղամասում, իսկ 05-ում, 06-ում, 07-ում, 08-ում, 09-ում այդ ընթացքում Շաղգամը իր գործը անում էր։ Ու այդ ոնց է բեմադրվել։ Եղել է, որ ուրիշի անձնագրով քվեարկության փորձ, լրագրող բռնվել է, ընտրակեղծարարը բռնվել է։ Ուրիշի անձնագրով քվեարկության փորձի ժամանակ բնականաբար բոլոր դիտորդները միջազգային, տեղական, սպեցնազով, բանով գնում են այնտեղ։ Վերջում ի՞նչ է պարզվում։ Պարզվում է, որ 50-ամյա քաղաքացին սխալմամբ վերցրել էր կնոջ անձնագիրը։ Ու այդ 50-ամյա քաղաքացու անուն ազգանունը նախապես որոշված է եղել Հանրապետականի Ավետիք Սերժ Սարգսյանի ընտանիքի կողմից։ Ասել են, ուրեմն, քաղաքացի ջան, էս ինչ օրը պատահաբար, էս ինչ ժամին կվերցնես, պատահաբար կվերցնես ոչ թե քո, այլ կնոջդ անձնագիրը, կգնաս, կտաս, հետո աղմուկ աղաղակ կլինի սկզբից, այսինքն բեմադրությունը մի ժամ, մինչև մյուս տեղամասերում հարցերը լուծեն։ Հա, հիմա ինչ են, մեզ ասում են, ահա դուք մաքսանենգություն եք անում։ Հիմա ինչի է, ասենք, հիմա ինչի է գնալով ավելի կոնկրետանում իմ ընտանիքի վրա, որ մենք մաքսանենգ ենք, որ մենք կոռուպցիոներ ենք, որ մենք ռեկետիր ենք եւ այլն։ Այսինքն մեզնից ուզում են ստանան իրենց կերպարը, պատկերացրիք, չէ՞։ Իրենք հասկացել են, որ իրենց կերպարն է հեղափոխության հիմնական բանը, շարժիչ ուժը։ Հիմա քանի որ ուզում են հեղափոխություն անեն, ուզում են, որ այդ ազատ լրատվամիջոցների ձեռամբ ինձնից կերտեն Սերժ Սարգսյան, ինձնից կերտեն մի հատ իրանց նման մի հատ, չարժի չէ՞ այդ բառը ասել ազգային ժողովի ամբիոնից, ասենք մի հատ եղկելի կերպար, չէ, այդ այն բառը ավելի ընդգրկուն էր, այս գրական վերսիան էր այդ բառը։ Սա նրանց ամբողջ նպատակը։ Բայց այդ նպատակը չի անցնի, որովհետև ֆիլմերից մեջբերումներ անել երևի այս ամբիոնից ընդունված չի, բայց մի հատ շատ հայտնի ռուսական ֆիլմ կա, շատ հայտնի նախադասությամբ, որ ասում է, ты думаешь, в деньгах сила? Нет, ասում է, в правде сила։ Այսինքն մտածում ես փողի մեջ է ուժը։ Ոչ, ճշմարտության մեջ է ուժը։ Եվ որևէ վարկած չկա, կասկած չկա, որ այդ կոռուպացված համակարգը բոլորին իրար հետ մի զամբյուղով ենթարկելու են կապիտուլյացիայի, որովհետև մեր թիկունքում, մեր մտքում եւ մեր սրտում կա միայն մի բան, եւ այդ մի բանը ճշմարտությունն է, եւ մենք այդ ճշմարտության հետևից քայլելով ենք եկել հասել ստեղ։ Եվ մենք շարունակելու ենք մեր քայլը ճշմարտության ճանապարհին, ափսոս, որ այդ ճանապարհին շատերը հետ են մնացել, հետ են մնում եւ հետ կմնան անդառնալիորեն եւ անվերադարձ։ Սիրելի հայրենակիցներ, այո, 2020 թվականին Հայաստանում կա մի ճգնաժամ, դա կորոնավիրուսի ճգնաժամն է, մնացած բոլոր ճգնաժամերը բխում են դրանից։ Մենք որ պահին այս ճգնաժամը լուծենք, մյուսները ինքնաբերաբար շատ արագ վերադառնալու են իրենց ոչ միայն ելման կետ, այլև շատ ավելի առաջ, եւ ես էլի ուզում եմ մեզ բոլորիս հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի համաճարակ է, եւ ես ուզում եմ մեր բոլոր քաղաքացիներին կոչ անել, պահպանել հակահամաճարակային կանոնները, կրել դիմակ, պահպանել սոցիալական հեռավորություն, ախտահանել ձեռքերը եւ որ շատ կարեւոր է, շատ կարեւոր նախաձեռնություն, ես ուզում եմ, որ մենք բոլորս մաքսիմալ լծվենք այս գործին, պատգամավորները, կառավարության անդամները, պետական հիմնարկների աշխատողները, հասարակական կազմակերպությունները, բոլորը իրենց այսօր այնպիսի իրավիճակ կա, մեզնից յուրաքանչյուր իր օրվա 10-20 րոպեն, կես ժամը, մի ժամը պետք է անպայման նվիրի կորոնավիրուսի դեմ պայքարին։ Եվ ես գիտեք, այս վերջերս ինձ հետաքրքրեց եւ խնդրեցի ինձ տեղեկանք տալ, թե որ ընդդիմադիր ուժերն են եւ ինչ ծավալով է, որ նրանք այս ընթացքում հանդես են եկել հակահամաճարակային կանոնները պահպանելու կոչերով։ Գոնե մի անգամ, գոնե մի անգամ, եւ ասենք նրանք, ովքեր հանդես են եկել, եւ այդ տեղեկանքը A4 ֆորմատ թղթի 1/5 հատվածով էր միայն զբաղված։ Մյուսները ընդհակառակը սպասում են կորոնավիրուսը աճի, որ ինքը բարգավաճի։ Շնորհակալություն։